Այսօր ԱՄԿ-ը հրապարակում էր կատարել, որի համաձայն առողջապահության նախարարությունում պարգևավճարների ընդհանուր գումարը կազմել է 185 միլիոն 300 հազար դրամ, շուրջ 185 միլիոն դրամ։ Սա ահռելի գումար է առողջապահության նախարարության գործունեության հետ համեմատած, հա, այսինքն ես էստեղ ցանկանում եմ, որ մենք հիշենք վերջերս մեծ աղմուկ հանած եւ մինչ օրս այդ աղմուկը շարունակում է ծնդատների փակման հետ կապված, եւ հիմնականում ասում են, որ ծնդատները փակվում են, որովհետեւ չկան բուժաշխատողներ, չկա համապատասխան սարքավորումներ, չկան համապատասխան հնարավորություններ։ Մի փոքրիկ, երբ որ մենք հաշվարկ կատարենք, ապա կտեսնենք, որ եթե ծնդատներում օրինակ բացակայում են 3-ից 5 բժիշկներ, մասնագետներ, ապա այդ մասնագետներին լավ աշխատավարձ տալով, օրինակ մոտ 5 միլիոն դրամ աշխատավարձ տալով, մենք ընդհանրապես շատ կարճ ժամանակում կարողանայինք մասնագետներով համալրել այդ բուժհաստատությունները, ծննդատները։ Օրինակ, այս 185 միլիոն դրամ պարգևավճարով մենք կարող ենք լիարժեք գործարկել 5 ծննդատուն։ Մենք չենք մոռանում, որ բացի առողջապահության նախարարությունից նաև այլ նախարարություններ, այլ կարպետական կառույցներ են բավականին լուրջ միլիարդների անգամ հասնող պարգևավճարներ ստացել, օրինակ նույն ազգային ժողովը, մնացած բոլոր նախարարությունները, քաղաքապետարանը, այլ քաղաքների, հա, ոչ միայն Երևանի, այլ մնացած քաղաքների քաղաքապետարանները, համայնքապետարանները, եւ երբ որ մենք գումարում ենք այս բոլոր պարգևավճարները, ապա տեսնում ենք, որ ոչ միայն այս ծնդատները կարող են ամբողջությամբ համալրվել եւ տեխնիկայով եւ բժշկ մասնագետներով, այլ նաև այդ հավաքված այդ գումարից հնարավոր կլիներ ավելի լուրջ, ուրեմն, զարգացման ծրագրեր իրականացնել։ Մինչդեռ այս գումարները մսխվում են։ Ցանկանում եմ համատական անցկացնել Ուկրաինայի հետ։ Վերջերս բավական քննարկվում է Զելենսկի կողմից կատարված այն հայտարարությունը, որ նախարարների աշխատավարձները պետք է կտրուկ նվազեցվեն, ընդ որում ոչ միայն նախարարների, այլ նաև փոխնախարարների օրինակներ էին բերվում հսկայական գումարների, եւ այդ գումարները ուրեմն վճարվում էին պետ բյուջեից, եւ ինչ արեց Ուկրաինայի նախագահը, նա պարզապես հրաման արձակեց, որ այդ բոլոր աշխատավարձերը պետք է նվազեցվեն եւ համահավասարեցվեն տվյալ ոլորտի մասնագետների աշխատավարձների հետ։ Շատ հետաքրքիր, 3 գիշերը ես այդ տեղեկատվությունը տեսա, հրապարակել էր Աշոտ Սարգսյանը, ով հանդիսանում է եւ Երևանի ավականու անդամ, եւ եթե առողջապահության ոլորտն է մեզ հետաքրքրում, ապա հանդիսանում է առողջապահության նախարարի խորհրդական։ Եվ ինչ էր արել այս պարոնը, հա, Facebook-ում, թե որտեղ, ինչ որ լրատվականով էր իր հայտարարությունը տարածվել, որ ինքը կարելի ասել մատ էր թափ տվել մեր հասարակության վրա եւ այսպես բառնալիքի լեզվով էր խոսել, ասելով, որ եթե դուք չեք գնահատում այս իրավիճակը, որ դուք ունեք, ապա դուք զրկվելու եք այս ամենից եւ լինելու է վերադարձ նախկինին։ Ցանկանում եմ այս պարոնին հարց տալ, հա, պարոն Սարգսյան, ինչի նկատի ունեք այս իրավիճակը, հարությունը չի գնահատում, չի սիրում, այսինքն հարությունը պետք է ուրախանա, որ դուք ոչ մի գործ չանելով, միայն PR-ով զբաղվելով ստանում եք միլիոնավոր դրամների պարգևավճարներ եւ աշխատավարձեր։ Հարություն արդյոք պետք է ուրախանա, որ չի բարելավել իր սոցիալական վիճակը, որ շուտով գազիգինն է թանկանալու, որի հետ կապված նաև առաջին սպառման ապրանքներ եւ մնացած բազմաթիվ ապրանքների գներ են ավելանալու, որի հետ կապված չենք բացառում, որ կթանկանա նաև էլեկտրոէներգիան։ Հարությունը արդյոք պետք է ուրախանա այն բանի համար, որ գնալով բժշկական հաստատություններ, ամեն դեպքում բժշկական օգնություն ստանալու հնարավորությունները խիստ սուղ են, եւ շատ-շատերը չունեն ֆինանսական միջոցներ, չունեն նաև պետպատվերի հիմքեր, որպեսզի ստանան համարժեք բուժօգնություն։